Աղջիկներ ջան, բարի օր։ Վերջապես նկարում եմ ձեզ համար գնումների վիդեո, ինչքան ժամանակ է չէի նկարել, երևի կարոտել եք, հուսամետ պես է։ Մի խոսքով մի փոքրիկ պատվեր եմ ստացել, ուզում եմ արագ ձեզ հետ կիսվել, ստացել ենք նաև 14 կատալոգը, որը վաղուց կա, իդեպ, նրանք ովքեր չգիտեն, մեր բոմբային ակցիան արդեն գործարկվել է, մինչև հոկտեմբերի 24-ը շտապեք օգտվել և հրավիրել բոլոր ծանոթներին ստանալու այսպիսի ճոխ նվեր մեր ընկերության կողմից։ Մի պատվերները ճիշտ ասած նախորդ կատալոգի պատվերներ են, որը այսօր եմ ստացել։ Ինչից սկսեմ։ Սկսեմ երևի ես Ասյուլ շարքից, Ասյուլ Արմանիայից, ինձ մոտ ինչպես տեսնում եք, 3 կտոր ապրանք եմ վերցրել, իմ սիրելի յուղը, երեխեք ջան, անփոխարինելի միջոց, ուղղակի մաշկի խնամքի, եթե հետևում եք իմ գնումներին, ես իրեն մշտապես ձեռք եմ բերում ու մեծագույն սիրով, եթե յուղոտ մաշկ ունեք հատկապես, շատ բարձր կգնահատեք այս յուղը, շատ լավն է, ընտիր ապրանք, որը սիրով խորհուրդ եմ տալիս, կոդը 0844, 100 միլի, երեխեք ջան, այսպիսի մի տուփը հերիքում է երևի 1-2 ամիս, եթե ոչ ավելի շատ։ Ասյուլի կրեմը ջրանման կրեմ է, գել տրանսֆորմերա, ոչ թե կրեմ, այլ գել, դեմքի համար էլի շատ լավն է, հենց հիմա էլի մեկը օգտագործում եմ, քանի որ վերջանում է, երկրորդ եմ ձեռք բերում, դե պիլինգի մասին մի անգամ չի, որ ձեզ պատմել եմ, հասարակոդը մոռացած ես ասել, 0875, գելի կոդը, պիլինգը էլի հրաշք միջոց, երեխեք ջան, մի անգամ չի, որ իր մասին պատմել եմ, այնպես որ 051 նկատի ունեցեք, ուղղակի իդեալական մաքրումա մաշկը ու ոնց է սպիտակացնում ու ոնց է մաքրում, դա ուղղակի փորձել է պետք, էստեղ թաքնված են 2 փոքրի գելեր մանգոյի, ինչ ունենք, հա գելերից երեխեքի համար վերցել եմ նորույթ ասա, սմուզի դլյա դուշը, սուպեր ֆուդ շարքից, ճիշտ ասած ոնցորդ է, ինչ են ասում, բազուկի, հա, ես ուրիշ չհասկացա ինչ էր, երևի բազուկի, եթե ուրիշ բան է ինձ հիշեցրեք, բազուկի այդ վերևի տերևներն են, չգիտեմ ոնց են կոչվում, բայց շատ հաճելի հոտ ունի, ինչ եմ սա վերցնում երեխեքի համար, որտեղ ինքը առանց պարաբենների ու առանց ինչերի չեմ հիշի, մի խոսքով վտանգավոր ինչ-որ բաներ իր մեջ չունի, լրիվ անվտանգ է, առանց SLS-ների, տեսեք, առանց SLS-ների, որը իհարկե շատ գովել է, երեխեքի համար մեծ սիրո վերցնում, երեխեքը սիրում են, համարի ամբողջ շարքը փորձել ենք, սա էլ դենորույթ էր, բնականաբար պետք էր սա էլ փորձենք, քանի որ դպրոցները բացվել են, ես կմացնենք, տեսեք լիքը լաքահանող միջոցներ, սպրեյեր, որոնք ուղղակի հրաշք են, ես վերջին վիդեոյի նկարել եմ ասին, եթե չեք տեսել, նորից կտեղադրեմ նայեք, ուղղակի ինքը հրաշալի երեխեք, հաշված րոպեների ընթացքում առանց որևէ ջանքի, հա, ընտիր անցկացնում է ցանկացած լաքա, դա ես միանշանակ եմ ասում, վերցրել եմ նաև այսպիսի լաքահան միջոց հեղուկ տարբերակը, սպիտակ և գունավոր շորերի համար, կոդը 111162, սա կարելի եւ առանձին օգտագործել եւ նաեւ լվացքի մեջ, էլ իդեալական մաքրումա, երեխեք, ու ամենակարևոր առավելությունը մեր սպիտակացնող միջոցների, որ բացի նրանց, որ իդեալական մաքրում են, իրանք բացարձակապես չեն վնասում շորին, հենց որ հանգիստ օգտագործեք, մի բան էլ ավելի լավացնում են շորի որակը ու ավելի երկար կարող եք օգտագործել։ Մի խոսքով, ուղղակի հրաշք են ռակհանող մեր բոլոր միջոցները, այստեղ տեսնում եք 2-ը, բայց ելի ունենք միջոցներ, արագ եմ խոսում, փորձում եմ հասցնել, որովհետև հեռախոսի մեջ տեղը հեսա կսպառվի։ Այսպիսի սպրեյ, անանասի, որը էլի շատ եմ հավանում, 111-81 է կոդը, 111-51 լաքահան սպրեյ կոդն է, ով չգիտի, վերցել եմ այսպիսի ուլտրա կոնդիցիոներ լվացքի համար, ես անգամ այս մեկն է որոշել փորձեր, հիմնականում ոնց որ թե գունավոր, հա, խոսքով գույներն է վերականգնում, այդպիսի բան ունի, 111-851 ներեղություն, նախատեսված այսպիսի միտուփ երեխեք ջան, 30 լվացքի համար, ուղղակի իդեալական, իհարկե մեր անփոխարինելի միջոց, ինչ էր անունը, ունիվերսալ միջոց, որով համարի ամեն ինչ ենք լվանում և այստեղ մեկ ձեռքի կրեմ, որ այդքան էլ կարևոր չի և ամենակարևոր բանը, որ ուզում եմ հատուկ իր մասին խոսել, լեսվիտ միջոցն եմ վերցրել, որը կարգավորում է օրգանիզմ խրոմի պակասը, հա, որից էլ խրոմի պակասից մենք ցանկություն ենք ունենում ուտել շատ հացաբուլկեղ են և քաղցել, սա մի խոսքով կարգավորում է, կփորձեմ անպայման ձեզ հետ կկիսվեմ, հիմա խայտառակ ձևի քաղցել եմ ուտում, որը ուզում եմ իհարկե հանել և հացաբուլկեղ են, որը բնականաբար լավ չէ կառուցվածքի համար և առողջության առհասարակ, մի խոսքով
Այս տարբերակը կփորձեմ 60 porcii-ի մեջ պարունակում, ապսոս տեղը սպառում եմ, թե չէ սիրո ձեզ համար կբացեի, ցույց կտայի, բայց առանձին երևի վիդեո իրա մասին կնկարեմ։ Կոդը չեմ գտնում։ Հեսա գտա 15622 ֆոկուսիչի վերում 15622-ս է կոդը։ Ու խոսքով երեք ջան, այսքան են գնումներս, հեսա արդեն տեղը կսպառվի։ Մի խոսքով, ձեզ էլ մաղթում եմ հաճելի գնումներ, հաճելի և գերշահավետ, հատկապես այս կատալոգի մեր ակցիայի հետ։ Կատարեք դուք և հրավիրեք ձեր բոլոր ծանոթներին, ու ինչու չէ, նաև անծանոթներին, քանի որ ուղղակի ակցիան բոմբային է։ Այսքան երեխեք ջան, շնորհակալություն, որ դիտեցիք այսպես համապատրաստի ծառայգին վիդեոն։ Մաղթում եմ բոլորիդ հաճելի օր։ Հիմա էլ չի ուզում անջատվի։ Անջատվիր։ Все, я хочу тебя пока.